Երբ ստեղծիր արվեստ պլաստիկիս նախագծի համար թեմա ենք փնտրում, ուզում ենք, որ բարձրաձայնենք այնպիսի էկոխնդիր, որը լիներ արդի, տեղային և քիչ քննարկված։ Թեման առաջարկեց մեր խմբի Մարգարիտան, որը պրոյեկտի քննարկման ընթացքում իրենց տան բակում հայտնաբերել էր արագիլ, որի թևերի մասնակի յուղոտված էին և չէր կարողանում թռչել։ Այդ թափոններով սնվող արագիլների փետուրները պատվում են յուղով, հողոտվում, արևի հետևանքով քարանում են։ Արդյունքում արագիլները չեն կարողանում թռչել, ստանալով կոտրվածքներ։ Երբ Մարգարիտան մեզ պատմեց արագիլների յուղոտման խնդրի մասին, մենք այն ընտրեցինք թեմա և միանգամից համաձայնվեցինք, քանի որ մեր կարծիքով շատ քիչ մարդիկ տեղյակ են այս խնդրից և ցանկանում ենք ավելի լսելի դարձնել, ինչքան հնարավոր է, որ շատ մարդիկ տեղյակ լինեն։ Այդ ընթացքում ուսումնասիրեցինք ընդհանուր արագիլը, գույները, տեքստուրաները բոլոր ու հավաքեցինք mood board, որը մեզ հետագայում օգնեց, որպեսզի մենք ստեղծենք մեր ինստալացիան հագուստի տեսքով, և քանի որ յուղոտման պատճառով արագիլները չեն կարողանում թռչել, մենք մեր ինստալացիայի անունը որոշեցինք դնել Անկում։ Հագուստի ոգեշնչման աղբյուր հանդիսացել է արագիլը, իր փետուրները, գույները և տեքստուրան։ Ինստալացիան ստեղծելիս մեզ օգնել են շատ մեր մասնագիտական գիտելիքները, քանի որ խմբում մի քանիսս հագուստի դիզայներներ ենք։ Նրա վրա չկա օգտագործված ոչ մի պատահական դետալ և յուրաքանչյուր դետալ ունի խորհուրդ։ Ինստալացիան վերջին արդյունքում 4 կողմից շրջապատված կլինի թելերով, որը կխորհրդանշի էկոլոգիական աղետը, ձկնաբուծարանների թափոնները։